Սիրելի հայրենակիցներ, բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք այստեղ, հավանեք տեսանյութը։ Շնորհակալություն։ Ստեփան Սաֆարյանը քիչ առաջ գրեց. Ես խորապես գիտակցում եւ հասկանում եմ Սերժ Սարգսյանի փեսայի ու նրա կողմնակիցների մեդիայից մինչև փորձագիտապաշտ Պանաֆեյքաբուծարան հետապնդած նպատակները ու տասնամյակով նրա ստեղծած լայն ճակատի գործունեության յուրահատկությունները վերջին օրերին հանրային գործիչներին թիրախիտակ վերցնելու, ապա զոհ ձևանալու ու պաշտպանություն հայցելու բոլոր ներფერանգները եւ կոչանում իմ բազմահազար հետևորդներին ու համակիրներին որևէ կերպ չներքաշվել նրանց հետ բանավեճի մեջ։ Այդ խմբերը նորություն չեն իմ կյանքում, այժմ բացահայտ, իսկ տարիներ շարունակ կեղծանունների տակ, որոնք սոցիալական ցանցերում կեղծ էջեր էին բացում, անձնական ու այլ վիրավորանքներ հասցնում թե հեղափոխությունից շատ առաջ, թե հետո։ Հավատացնում եմ ձեզ, առանց որևէ հիմքի ես որևէ մեկի կոշտ չեմ հակադարձում, եթե անգամ կա քննադատություն իմ հասցեին։ Դուք մինչև այժմ էլ ականատես եք դրանց տարատեսակ կեղծ էջերից, սոցիալական ցանցերում դրվող գովազդներից իմ, քրոջս ու ընտանիքիս հասցեին։ Գիտեք, որ որպես կանոն դրանք երբեք չեն դատապարտվել։ Այդ խմբերը նույնն են եղել նախկինում ու այժմ։ Այսօր էլ նրանք բոլոր նման իրավիճակներում կողք կողքի են։ Ես եւ իմ ընտանիքը, ինչպես շատ շատերը, երբեք չեն ստացել որևէ պաշտոնյայի կամ մարմնի աջակցություն ու պաշտպանություն։ Դատապարտում, հատկապես հեղափոխությունից առաջ, սովորել ենք ապրել ու գործել առանց դրա։ Իմ միակ եւ անփոխարինելի աջակցողն ու պաշտպանը եղել է մնում ու կլինի հանրության ու ժողովրդի ինձ հավատացող հատվածը։ Հարվում եմ բոլորիդ առաջ հորդորում անտեսել կեղծորակարգերն ու զբաղվել հանրօգուտ գործով։ Ձեր Ստեփան։ Սրանից առաջ նա գրել էր. «Փաստորեն Վատիկանից հրահանգ կա լիքը մարդկանց վրա, իսկ ես գիտեի, թե ին վրա հարցակումը կնոջ շուրթերով պատահական էր»։ Թաթուլ Հակոբյան ջանը գրում է. «Վերջին օրերին Վատիկանում Հայաստանի նախկին դեսպան Միքայել Մինասյանի մեդիա իմպերիայի մի շարք ներկայացուցիչներ եւ հարակից օգտվողներ Facebook-ում իմ անձի դեմ իրականացնում են ցեղ հարցակումներ։ Ես չեմ կարծում, որ դա արվում է պարոն Մինասյանի գիտությամբ, քանի որ ես նրա հետ ոչ առնել տալիք եմ ունեցել, երբեք նրան չեմ տեսել մոտիկից, բացի մեկ անգամ ապրիլյան պատերազմի օրերին Ստեփանակերտի Արմենիա հյուրանոցում, ոչ էլ մեծ հաշվով նրան քննադատել։ Մանավանդ այսօր, երբ նա իշխանության մեջ չէ եւ այնքան էլ հաճելի օրեր չի ապրում, եւ սա չեմ գրում հեգնանքով կամ չարությամբ, գրեթե վստահ եմ, որ ինձ քննադատող խեղկատակները ուզում են հավելյալ փող պոկել նրանից ու փորձել ցույց տալ իրենց կարեւորությունը։ Ես իհարկե չեմ իջնի նաեւ այդ մարդկանց մակարդակին, քանի որ ամոթալի եմ համարում նրանց հետ բանավեճի մեջ մտնելն անգամ։ Առայժմ այսքանը։ Եվ ահա, ՀՀ Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը Facebook-յան իր էջում գրել է. «Պետք է դադարեցնել իրար վիրավորելու, իրար արժանապատվությունն սեմացնելու վտանգավոր սովորությունը»։ Դա բերում է վտանգավոր հետևանքների, դա բազմապատկում է վիրավորանքն ու ատելությունը, դա ի վերջո սադրում է բռնություն։ Սա հատկապես վերաբերում է հանրային գործունեություն ծավալող ու մանավանդ հանրային պաշտոն զբաղեցնող անձանց, ովքեր պետք է լինեն զսպված և թույլ չտան վիրավորանք, ատելություն գեներացնող, լարվածություն առաջացնող որևէ խոսք։ Հանրային պաշտոնյաների դեպքում պահանջներն առավել խիստ են, քանի որ նրանք ունեն կոնկրետ կարգավիճակ ու սահմանափակված են այդ կարգավիճակի սահմաններով։ Ցանկացած շեղում կարող է առաջացնել իրավական հետևանքներ, այդ թվում պատասխանատվություն։ Խիստ մտահոգիչ երևույթ է, երբ մարդու արժանապատվությունը վիրավորող նսեմացնող գրառում է անում երկրի հանրային խորհրդի նախագահը, որպես հանրային պաշտոն զբաղեցնող և օրենքով ստեղծված ու կոնկրետ խնդիրներ իրավական կոնկրետ կարգավիճակ ունեցող մարմնի ղեկավար, ում պաշտոնի հրամայականով թելադրված պարտադիր խնդիրն է հասարակությունում փոխադարձ վստահության, երկխոսության և գործընկերային հարաբերությունների ձևավորմանը նպաստելը։ Հանրային խորհրդի ղեկավարի գրառման ուսումնասիրությունը վկայում է, որ դա արվել է կնոջը վիրավորելով, նրա սեռի թիրախավորմամբ։ Առավել մտահոգիչ է, որ այդ գրառման ներքո արվում են արժանապատվությունը նսեմացնող ու ատելություն գեներացնող մեկնաբանություններ, որոնք ոչ միայն չեն հեռացվում, այլ նաև ակնհայտ խրախուսվում են։ Ցանկացած տեսակի բանավեճում պետք է քննարկել միայն բովանդակային կամ առարկայական հարցեր, առանց ընդդիմախոսին վիրավորանք հասցնելու կամ նրա արժանապատվությունը նսեմացնելու։ Սրանք կանոններ են, որ կնպաստեն հասարակությունում համերաշխության մթնոլորտի և փոխադարձ հարգանքի երաշխավորմանը»։ Անի Սամսոնյանը նույնպես գրեց.
Ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Անի Սամսոնյանը Facebook-յան իր էջում գրել է. Հիմա եթե ինչ-որ մեկը հանրային խորհրդի նախագահ Ստյոպա Սաֆարյանից ադրբեջանագետ Անժելա Էլիբեգովային վիրավորելու համար պատիվ պահանջի, կասեն այդ մեկը սադրում է, հետո կասեն պատիվ պահանջողները սևեր են, ինչ-որ բանդայի ներկայացուցիչներ, հետո կասեն հակահեղափոխություն են անում և էլի մարդկանց աչքին թոս կփչեն, կարդարացնեն վիրավորանքը և ամբարով արքագիծը։ Ես համոզված էլ չեմ, որ կնոջ արժանապատվությունը դուխով վիրավորող, իրենց հասարակական կամ քաղաքական գործիչ համարողները կարող են անկեղծ լինել, նույնիսկ ներողություն խնդրելիս, իրենց համար առավել կարևոր է մարդկանց աչքին փրկել իրենց վարկանի քան արժևորել բարեկրթությունն ու արժեքները, իսկ հանրային խորհրդի նախագահի մասով առաջիկայում։ Եթե քանդակագործը լինի Միքելանջելո, կունենանք Դավիթ, Հայաստանի ԱԳՆ-ն քանդակագործի ձեռքի գործիք։ Առաջին լրատվականի զրուցակիցն է Modus Vivendi կենտրոնի ղեկավար դիվանագետ Արա Պապյանը։ Լրագրող՝ պարոն Պապյան, կցանկանայի ձեր կարծիքն արտահայտեիք Հայաստանի տնտեսական դիվանագիտության մասին, հաշվի առնելով կորոնավիրուսի համաճարակով պայմանավորված համաշխարհային տնտեսական ստեղծված վիճակը։ Ինչ քայլեր պետք է ձեռնարկի ՀՀ կառավարությունը մեր տնտեսական դիվանագիտությունը զարգացնելու ուղղությամբ, հատկապես այն դեպքում, երբ մեր հիմնական գործընկեր Ռուսաստանի տնտեսական հեռանկարները տարբեր տնտեսագետների գնահատմամբ հուսադրող չեն։ Պապյան, որպեսզի դեսպանատները կարողանան ապահովել ներդրումներ, ապա դրա 99%-ը պայմանավորված է իրենց երկրում առկա իրավիճակից։ Բազմաթիվ դեպքեր կան, որ գործարարները հետաքրքրվում են ինչ-որ մի երկրով, բերում ես այդ մարդկանց քո երկիր, սակայն երբ նրանք տեղում ծանոթանում են իրական իրավիճակին, ներդրումներ չեն անում, այսինքն դեսպանատները զուտ խողովակներ են, որոնք ուղղորդում են հնարավոր ներդրումները, որոնք սակայն հաջողությամբ են պսակվում օրենսդրական, տնտեսական, բիզնես միջավայրի դատաիրավական համակարգի և մի շարք այլ գործոնների նորմալ գործունեության դեպքում։ 2000-ական թվականներին, երբ օտարերկրյա ներդրողները որոշում էին $1,000,000 և ավելի ներդրումներ կատարել, ապա 5 տարով որոշ չափով ազատվում էր հարկերից և տուրքերից, և մերոնք դա անկալում էին որպես լավ հնարավորություն ներդրումներ բերելու։ Ես այն ժամանակ խոսել էի կանադական որոշ ընկերությունների հետ, որոնք պատրաստ էին դա անելու, սակայն երբ պարզվեց, որ օրինակ Խորվաթիան նույն արտոնությունները տալիս է 10 տարով, ապա բնականաբար այդ ներդրումները գնացին Խորվաթիա, այսինքն ուզում եմ ասել, որ աշխարհում պայքար է ընթանում ներդրումների համար և պետք է կարողանաս այնպիսի պայմաններ ստեղծել, որ այդ պայքարում պարտվող չլինես։ Ինչ վերաբերում է կոնկրետ Ռուսաստանին, ապա այնտեղ տնտեսական վիճակը լավ չէ, առաջիկայում էլ վատանալու է նաև ռուսաստանցիների գնողունակության մակարդակը, կրճատվելու է դեպի Ռուսաստան մեր արտահանումների ծավալն ու այնտեղից ուղարկվող մասնավոր տրանսֆերտները, ռուսական ներդրումներն են պակասելու և բազմաթիվ այլ խորքային պրոբլեմներ կարող են առաջանալ Ռուսաստանում, դրանից բխող նաև քաղաքական հետևանքներով, հետևաբար Հայաստանը նույնպես խնդիրների առաջ է կանգնելու։ Լրագրող, իսկ այդ դեպքում Հայաստանի կառավարությունն ինչպիսի գործիքներ ներդնի, որոնք կունենան ոչ թե անցումային, այլ տնտեսական երկարատև ազդեցություն։ Ամենակարևոր բանը, որ Հայաստանի ցանկացած կառավարություն պետք է աներ և անի, դիվերսիֆիկացիան է։ Այն ամենը, ինչի վրա հիմնված է տնտեսությունն ու արտադրությունը, պիտի բազմազան լինի, որպեսզի եթե քո գործընկեր երկրում կամ ինչ-որ մի ոլորտում ճգնաժամ առաջանա, ապա դա քեզ վրա այդքան խիստ բացասական ազդեցություն, ծանր հետևանքներ չունենա։ Պարզ օրինակ բերեմ, ցանկացած բիզնեսմեն, եթե ինչ-որ հումք է առնում, ապա աշխատում է այդ հումքը մատակարարող տարբեր աղբյուրներ ունենալ, իր արտադրանքի վաճառքի մի քանի շուկաներ ունենալ, որպեսզի հնարավոր ռիսկերի դեպքում չմնա միայն մեկի հույսին։ Այսինքն ցանկացած երկիր ոչ միայն իր տնտեսության, այլ նաև անվտանգության հարցերում պիտի ունենա այլ ընտրանքներ։ Հայաստանի պարագայում, անկեղծ ասած, ոչ հիմա, ոչ էլ նախկինում, դա չեմ տեսել, հակառակը երբ թվերը նայում ենք, մենք գնալով ավելի ու ավելի ենք միակողմանի մխրճվում ռուսական շուկա, և բազմազանությունն ավելի է նեղանում դրանից բխող բոլոր վտանգներով։ Կարծում եմ, Հայաստանի ներկայիս կառավարությունը պետք է ի վերջո սկսի աստիճանաբար ամեն ինչին այլ ընտրանք ստեղծել։
ընդունել։ Լրագրող. Վերոնշյալը հաշվի առնելով կարող ենք ասել, որ օրինակ պետք է փորձեն այլ երկրների հետ, այսպես ասած, էքսկլյուզիվ մոդելի համագործակցություններ ձեռք բերել։ Պապյան. Այլ երկրների հետ էքսկլյուզիվ մոդելի համագործակցություններ ձեռք բերելու համար նախև առաջ այլ երկիրը նույնպես պետք է դրանում շահագրգռված լինի եւ այդպիսի ցանկություն ունենա, ինչպես նաեւ դրա համար պետք է լինի օրենսդրական հիմք։ Այս համատեքստում հիշեցնեմ, որ մոտ 1 ամիս առաջ մի շատ կարճ պաշտոնական հաղորդագրություն էր տարածվել, որի մեջ նշված էր, որ Եվրախորհրդարանը դիմել է արևելյան գործընկերության երկրներին, առաջարկելով տնտեսական նոր տիպի համագործակցություն, եւ եթե չեմ սխալվում, վերջնաժամկետը լրանում է մայիսի 30-ին։ Ահա սա ձեր հարցի մեջ նշած էքսկլյուզիվ համագործակցությունն է, բայց նկատենք, որ այդ առաջարկի պատասխանն առ այսօր չկա։ Չգիտենք, դրան արձագանքել է մեր կառավարությունը, թե չի արձագանքել։ Այդ առաջարկի վերաբերյալ մանրամասներ ներկայացնեն, իրենց դիրքորոշման մասին հայտարարեն եւ այլն։ Այստեղ շատ կարեւոր է նկատի ունենալ նաեւ այն, որ սա բախման մեջ կարող է մտնել ԵԱՏՄ-ին մեր անդամակցության հետ, որովհետեւ մնացյալ բաներից բացի, այն նաեւ մաքսային միություն է։ Ուստի մենք ինչպես կարող ենք ԵԱՏՄ-ից դուրս էքսկլյուզիվ հարաբերություններ զարգացնել, երբ մեր մաքսերը վերահսկում ենք ոչ թե մենք, այլ Մոսկվան։